Ողջույն սիրելիներս, այսօր կխոսենք 23-րդ լուսնային օրվա վերաբերյալ, որը սկսվում է դեկտեմբերի 15-ին ժամը 00:22-ից մինչև դեկտեմբերի 16-ը ժամը 00:20-ին։ Լուսինը կլինի նույն դիրքում 1 ամբողջ օր։ Ուսման օր է նշանակում։ Լուսնին շրջադարձի օրն է, կրիտիկական եւ բեկումնային օր է բոլոր առումներով։ Լուսնային ամսվա կրիտիկական օրերից մեկն է։ Կարող են շատ լինել վեճեր ամենահասարակ բաների համար։ Ավելի հաճախ կատարվում են խուլիգանական արարքներ եւ հանցագործություններ։ Մարդաշատ վայրերում գտնվելն անցանկալի է։ Օրվա խորհրդանիշը մակարա կոկորթիլոսն է։ Այնպիսի սարսափելի արնախում կոկորթիլոս է, որը պահպանում է հրահրում եւ գայթակղում։ Սպասում է հարմար պահի, բռնում եւ խժռում։ Կրիտիկական օր է, ամեն ինչ ձգում է, բայց ամեն ինչ հակացուցված է։ Գայթակղությունները շատ կլինեն։ Եթե այսօր ձեզ կփորձեն գայթակղել, ապա իմացեք, որ դեմքի տակ թաքնված է այդ կոկորթիլոսը։ Եվ ձեզանից միայն ուզում է վերցնել այն, ինչ կարող է։ Մարդկանց ցույց մի տվեք, որ դուք թույլ եք, քանի որ այս օրերին շատ հանգիստ կարողանում են մոգություն անել։ Այսօր եղեք հնարավորինս նպատակասլաց և գնացեք ձեր ցանկությունների ետևից։ Մի կասկածեք ինքներդ ձեզ, ձեր ուժերին և ձեր սեփական գործողությունների ճշտությանը։ Զգացմունքների փլուզման օր է նաև նշանակում, երբ որոշ հարաբերություններ հաճախ խզվում են, իսկ մյուսները հաստատվում։ Այսօրը պետք է ներեք միմյանց։ Այն օրն է, երբ դատապարտելու փոխարեն պետք է փորձել հասկանալ ուրիշների արարքների դրդապատճառները և բացատրություն գտնել դրանցում։ Մտեք նաև դիմացինի հոգու մեջ։ Եթե մտնեք իր հոգու խորք, ապա կհասկանաք իր արարքը և ոչ թե կդատապարտեք, այլ կկարեկցեք։ Այսօրը արթնանում է գրավելու և ամեն ինչ ոչնչացնելու բնաստը։ Կռվի մեջ կարող է անզուսպ լինեք և շտապեք դիմացինին ասել այն, ինչ հարկավոր չէր ասել։ Կարող են լինել ինքնասպանության փորձեր իրենց սիրելիներին պատժելու համար, դա ամենասխալ բանն է, որ կարող է մարդն անել։ Հիշեք, ամեն ինչ մի քանի օրում անցնում է, հարկավոր չէ ծայրահեղությունների գիրկ մտնել։ Ավելի լավ է զերծ ունել մարդաշատ վայրեր այցելելուց, ոչ հաճելի շրջապատի հավաքույտներից, քանի որ 23-րդ լուսնային օրը միայն սեփական թուլության գիտակցումն է ստիպում մարդկանց շփվել այլ մարդկանց հետ։ Այս լուսնային օրերի էներգիան շատ բացասական է և ծանր, և միայնում ժամանակ այն հզոր և ուժեղ ազդեցություն է թողնում մարդու վրա, հրահրելով նրան զայրույթի, ագրեսիա և նույնիսկ բռնության դրսևորումների։ Փորձեք խուսափել այս բացասական դրսևորումներից և հետևաբար նախապես միջոցներ ձեռնարկեք այս լուսնային օրերի բացասական ազդեցությունը մեղմելու համար։ Մոնվառեք, մաքրեք ձեր տունը, սահմանափակեք սնունդը, չնայած այն հանգամանքին, որ կարող է ուժեղ ախորժակ ունենալ, ամբողջովին վերացրեք նաև ալկոհոլը։ Այսօր նաև հակացուցված է սեռական հարաբերությունները, քանի որ նա կարող է վատ անդրադառնալ ձեր առողջության վրա։ Չի կարելի կտրել եղունգները և մազերը։ Փորձեք միայնակ չմնալ, ինչպես նաև դուրս մի եկեք ամբոխի մեջ։ Ավելի լավ է ֆիզիկապես ակտիվ եղեք, զբաղվեք սպորտով, նույնը քանդեք հավաքեք, որպեսզի ձեր առավելագույն էներգիան սպառեք, որպեսզի չվիճեք։ Կարող եք նաև զբոսնել, քաղաքից դուրս գնալ, միայն եղեք շատ խաղաղ, կարևոր է պահպանեք խաղաղություն ձեր մտքում։ Հղիություն լուսնային 23-րդ օրը, այս օրը բեղնավորում խորուրդ չի տրվում։ Լուսնային 23-րդ օրը ծնված երեխան կլինի գեղեցիկ, բայց նրա կյանքում շատ բան կախված է կրթությունից, այն միջավայրից, որտեղ նա կմեծանա և ինչ գիտելիքներ կստանա։ Նրանք միշտ ավարտին են հասցնում ցանկացած գործ, ամեն ինչում ձգտելով հասնել կատարելության։ 23-րդ լուսնային օրը ծնված մարդը կյանքում հաջողության հասնելու համար պետք է լավ կրթություն ստանա, շատ բան կախված կլինի նաև մարդկանց հանդեպ իր բարիությունից, և որ լինի սրտանց առատաձեռը։ Նրանք, ովքեր սիրված են եղել մանկության տարիներին և ում մեջ անձնավորություն են տեսել կյանքի առաջին իսկ օրերից, նրանք մեծանում են ինքնավստահ և նպատակասլաց, երբեք չեն հանձնվում ճանապարհի կեսին և հետևաբար անպայման հաջողության կհասնեն։ Հաճախ այսօրը ծնվածներն ընտրում են վանականությունը։ Այսօրը ծնված մարդն առանձնանում է գեղեցկությամբ և հմայքով։ Նա ամեն ինչ հասցնում է վերջնակետին, համառ է, բիզնեսում կայուն, հասուն է, հասկանում և ըմբռնում է իրականությունը։ Կյանքում հաջողությունն ամբողջությամբ կախված է նրանից, նրա դասիրակությունից, կրթությունից, մարդկանց հետ շփվելու կարողությունից։ Նա չպետք է կասկածի իր ուղու ընտրությանը և միշտ պետք է գնա մինչև վերջ։ Ալկոհոլ և միս չի թույլատրվում, հատկապես չի կարելի գերսնվել։ Մի մնացեք քամու հոսքի տակ, հայերեն ասված սկվարնյակի տակ։ Ալկոհոլից մարդն այս ընթացքում ոչ այնքան արփում է, որքան վայրյանում և նույնիսկ փոքր չափաբաժնից։ Այս ժամանակահատվածում շատ ուտելը միայն կհանգեստի մարսողական համակարգի ծանր հիվանդություններին։ Մազերի խնամք, այսօր թույլ չեն տրվում ոչ սանրված և մազերի կտրում անել։
Գործարար կանայք ավելի լավ է հետաձգեն սանրվածքը, քանի որ հնարավոր են խնդիրներ աշխատավայրում, կոնֆլիկտներ աշխատակիցների հետ եւ ընդհանուր բացասական վերաբերմունք ծառայության նկատմամբ։ Մազերը կտրել չի կարելի նրանց համար, ովքեր պայքարում են ավելորդ քաշի դեմ, նույնիսկ եթե դուք խիստ դիետա եք պահում, սանրվածքից հետո մի քանի ավելորդ կիլոգրամ կգումարեք։ Կմնի ձեր տրամադրությունը, չեք ցանկանա ոչ մի ջանք գործադրել որոշ գործեր անելու համար, եթե կտրեք ձեր մազերը։ Մազերը կտրելը կարող է վնասակար ազդեցություն ունենալ աղեստամոքսային տրակտի մաշկի վրա և կարող է հղի լինել գլխացավերով և հոգնածությամբ։ Մազերի ներկում ուրախության և լավատեսության համար այսօրը արժե ձեր մազերը ներկել մտերիմ մեկի հետ միասին, ընկերոջ, քրոջ կամ ձեզ համար շատ սիրելի մեկի հետ։ Սա ոչ միայն կուժեղացնի ձեր հարաբերությունները, այլև երկար ժամանակ ձեզ անհոգություն և ուրախություն կպարգևի։ Դուք կարող եք նկարել միմյանց կամ պարզապես կարող եք լինել միմյանց կողքին։ Ընտրեք բնական վառ գույն, որը նախկինում վարանում էիք ներկել ձեր մազերը։ Առանց վախի, որոշեք ցանկացած փոփոխություն անել ձեր մազերի երանգի հետ կապված։ Դա միայն օգուտ կտա։ Այսօր կարող եք գանգուրներ անել ձեր մազերը, որպեսզի երջանկությունը խճճվի նրանց մեջ և երկար մնա ձեզ հետ։ Բիզնես և աշխատանք։ Լավ օր է ամեն ինչ ավարտելու համար, բայց վատ օր է ցանկացած տեսակի ձեռնարկումների համար։ Եթե ինչ-որ իրավիճակում դուք հասել եք սահմանագծին, ապա 23-րդ օրը կարող եք կտրուկ փոխել ձեր կյանքը, այն սկսել զրոյից, այն հատվածում կարելի ասել, որտեղ լցվել էր մեր համբերության բաժակը։ Ավելի լավ է ռիսկի չդիմել և մեծ խաղադրույքներ չանել, քանի որ կարող եք կորցնել ամեն ինչ, բայց եթե համոզված եք, որ ինչ-որ լավ և օգտակար բան եք անում, ապա փորձեք մի կողմ նետել կասկածները և գործը հասցնել մինչև վերջ, անկախ նրանից, թե ինչ խոչընդոտներ են հանդիպում ճանապարհին, և անկախ նրանից, թե ինչ գայթակղություններ են սպասվում։ Եթե համոզված եք, որ նույն օրը կավարտեք սկսած գործը, ապա նման աշխատանքը կարելի է սկսել 23-րդ լուսնային օրը։ Եթե ձեր բիզնեսը անշահավետ է, ապա լավ է փակել այս ձեռնարկությունները և հրաժարվեք դրանցից։ Անձնական կյանք։ Եթե դուք ամուսնալուծվեք ձեր ամուսնուց 23-րդ լուսնային օրը, դուք բոլոր հնարավորություններն ունեք հետագայում նորից ամուսնանալու նրա հետ, բայց մի լսեք և բաժանվեք ձեր ամուսնուց։ Շատ լավ է դադարեցնել հարաբերություններն այն մարդկանց հետ, ովքեր խաթարում են ձեր հավատը, ձեր հանդեպ և նսեմացնում ձեր տաղանդներն ու կարողությունները։ Այսօր նաև խուսափեք անծանոթ մարդկանց հետ սեռական հարաբերություններ ունենալուց, քանի որ վարակներ կարող եք ձեռք բերել։ Եթե ցանկանում եք հղիանալ, ապա այսօր այդ օրը չէ, անբարենպաստ է հղիանալու համար։ Էզոտերիզմ. Եթե տանը ունեք սուրբ ջուր, ապա կարող եք անկյուններում ցողել, ինչպես նաև թեկուզ 10 րոպե, բայց մոմ վառեք տանը։ Երազները ճիշտ չեն։ Այգեգործություն. Խորհուրդ է տրվում պայքարել մոլախոտների, վնասատուների և բույսերի հիվանդությունների դեմ։ Առողջություն. Ուշադրություն դարձրեք այս օրգաններին. ենթաստամոքսային գեղձ, բարակ աղիներ, կույր աղիք, հաստ աղիք, մարսողական համակարգ, 12 մատնյա աղիք, ուղիղ աղիք, զգայական օրգաններ, տեսողություն և լսողություն, մարմնի և օրգանների այս մասերն այժմ ամենազգայունն են և ուշադրության կարիք ունեն։ Վիրահատություններ կարելի են, բայց ոչ այս օրգաններին։